Ճանաչենք մեր հայուհիներին։ Թուրքիայի առաջին կին բժիշկը եղել է ծագումով հայ։ Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի առաջին կին բժիշկը եղել է ծագումով հայ Զարուհի Քավալջյանը։ Նա ծնվել է Թուրքիայի Ատափազար քաղաքում։ Նրա հայրը Սերոբ Քավալջյանը 1875 թվականին ավարտել էր Բոստոնի բժշկական համալսարանը եւ Ատափազարում ու Իզմիթում աշխատել էր որպես բժիշկ։ Զարուհին 1898 թվականին ավարտում է Ատափազարի Ամերիկյան Իգական քոլեջը եւ նույն թվականին մեկնում ԱՄՆ, քանի որ Օսմանյան պետությունում կան անցարգելված էր բժշկություն ուսումնասիրել։ Չիկագոյում Քավալջյանը ընդունվում եւ 1903 թվականին ավարտում է Իլինոյսի համալսարանի բժշկական ֆակուլտետը։ Այնուհետեւ վերադառնում է Ատափազար եւ որոշ ժամանակ հոր հետ աշխատում որպես բժիշկ։ Միաժամանակ նա նաեւ Ամերիկյան քոլեջում կենսաբանություն էր դասավանդում։ Առաջին համաշխարհային պատերազմի տարիներին Քավալջյանը ակտիվորեն մասնակցում է վիրավորներին եւ ուժասներին օգնություն ցույց տվող հաստատությունների աշխատանքներին, իսկ ավելի ուշ տեղափոխվում է Ստամբուլ։ Բացի բժշկությունից Զարուհին զուգահեռաբար շարունակել է դասավանդել Ուսկյորդերի Ամերիկյան Իգական քոլեջում, որտեղ հայտնի է դառնում դոկտոր Քավալ անվամբ։